Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները նոյեմբերի 16-ին ժամը 9:30-ի սահմաններում Գայի Պողոտայի ծապոյնի զենք-զինամթերք պահելու կասկածանքով մեքենայով հանդերձ ոստիկանության Նոր Նորքի բաժին բերման են ենթարկել Աբովյան քաղաքի բնակիչ 33-ամյա տղամարդու։ Նա մեքենայի սրահից ներկայացրել առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ 2 փամփշտատուփ, լիցքավորված 57 փամփուշտով։ Բերման ենթարկվածի հայտնածով ինքնաձիգն ու զինամթերքը 2020 թվականի հոկտեմբերին գտել է քարը վաճառում։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն։ 33-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Կրկին օրդորում են կապորինի զենք-զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։